Բարությունը թերևս միակ զենքն է, որը երբեք չի հնանում։ Հայկական Կարիտաս և խաչվող ուղիներ հասարակական կազմակերպությունների կողմից բարի նարա բարեգործական ակցիան 2011 թվականի հոկտեմբերի 1-ից նոյեմբերի 15-ը բարության գաղափարի շուրջ համախմբեց բոլոր նրանց, ովքեր ցանկություն հայտնեցին բարեգործություն անել, օգնել անօգնականին, նպաստավոր լինել շրջապատի համար։ Առաջին հերթին շնորհակալական խոսքս պետք է ուղեմ բոլոր մասնակիցներին, հատկապես այն երեխաներին, ովքեր որ ջանք ու յարան չէին խնայել այս ամենի չի համար։ Բոլոր ուսուցիչներին, ովքեր ջանասիրաբար իրենց ամբողջ աշխատանքային օրը տրամադրել են այս միջոցառումների իրականացման համար։ Բոլոր նրանց, ովքեր իրենց մի փոքր գլուման անգամ ներդրել են այս բարի գործի համար։ Առաջին կարևոր ու մեծ շնորհակալական խոսքս նրանց։ Բարի նարա ակցիան առաջին անգամ կազմակերպվել է 2007 թվականին, որին մասնակցել են թվով 19 դպրոցներ, կազմակերպելով 35 բարեգործական միջոցառումներ։ Ակցիային ակտիվ մասնակցություն են ցուցաբերել ինչպես աշակերտական, այնպես էլ ուսուցչական և ծնողական կոլեկտիվները։ Այս տարի բարեգործական ակցիային մասնակցել են 13 դպրոցներ, 2 բուհեր, 1 քոլեջ, 2 մշակութային կենտրոն և Դեպետ և Սվերդլով համայնքները։ 2011 թվականին կազմակերպվել են 58 բարեգործական ակցիաներ։ Այս տարի ակցիային մասնակցություն են ցուցաբերել նաև Վանաձոր քաղաքում գործող բոլոր բանկերը։ Նրանք հայկական Կարիտաս և խաչվող ուղիներ հասարակական կազմակերպությունների կողմից արժանացան շնորհակալագրերի։ Ողջ կոլեկտիվը մի մարդու պես զորավիտ եղավ։ Եվ որպես ուղղակի տվյալ քաղաքի հասարակության մասնիկ, մենք մեծ հաճույքով մեր լուման ուզեցանք ունենալ տվյալ ծրագրի իրականացման համար։ Բարի նարա բարեգործական ակցիայի ընթացքում մասնակիցներն այցելել են մանկատներ, ծերանոցներ, կազմակերպել բազմաթիվ բարություն քարոզող միջոցառումներ։ Իսկ դեկտեմբերի 5-ին կամավորների միջազգային օրը Լոռի ժամանցի կենտրոնում տեղի ունեցավ Բարի նարա բարեգործական ակցիայի ամենամյա 4-րդ մրցանակաբաշխությունը։ Այս տարի 22 անվանակարգերով։ Ամենաբարի ուսուցիչ անվանակարգում հաղթող են ճանաչվել թիվ 10 դպրոցի ուսուցչուհի Այդա Սարգսյանը, թիվ 6 դպրոցի ուսուցչուհի Այդա Հովանիսյանը, թիվ 25 դպրոցի ուսուցչուհի Սուսաննա Մատինյանը և թիվ 23 դպրոցի ուսուցչուհի Սուսաննա Հակոբյանը։ Ամենաբարի մշակութային օջախ անվանակարգում հաղթող է ճանաչվել թիվ 1 մշակույթի տունը, բարի կամք անվանակարգում Լոռի ժամանցային կենտրոնը։ Ամենաբարի քոլեջ անվանակարգում հաղթող է ճանաչվել Վանաձորի պետական բժշկական քոլեջը։ Ամենաբարի բուհ անվանակարգում Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտը։ Նախաձեռնող ծնողական խորհուրդ անվանակարգում հաղթող է ճանաչվել թիվ 17 ավագ դպրոցը, նախաձեռնող աշակերտական խորհուրդ անվանակարգում թիվ 25 դպրոցը։ Բարի ձեռքեր անվանակարգում այս տարի հաղթող են ճանաչվել թիվ 18 և թիվ 4 դպրոցները, ամենահայրենասիրական անվանակարգում թիվ 6 դպրոցը։ Բարության կամուրջներ անվանակարգում այս տարի հաղթող է ճանաչվել թիվ 13 դպրոցը, Բարի երթ անվանակարգում թիվ 10 դպրոցը։ Բարին Գեղարվեստում անվանակարգում հաղթող է ճանաչվել թիվ 24 դպրոցը, ամենաշատ մասնակիցներ ունեցող դպրոց անվանակարգում թիվ 23 դպրոցը։ Մանկատան բարեկամ անվանակարգում այս տարի հաղթող ճանաչվեց թիվ 13 դպրոցը, իսկ ամենաբարի ստեղծագործություն անվանակարգում Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտը։ Յուրօրինակ անվանակարգում հաղթող ճանաչվեց թիվ 21 դպրոցը, ամենաակտիվ անվանակարգում թիվ 6 դպրոցը։ Ամենաբարի նախաձեռնություն անվանակարգում այս տարի հաղթող ճանաչվեց Լոռու մարզի Դեպետ համայնքը։ Նշեմ նաև, որ հատուկ շնորհակալագրի արժանացավ նաև Միք հեռուստարադիոընկերությունը։ Մեմահարթակ եմ հրավիրում Միք հեռուստարադիոընկերության ներկայացուցչին կրկին Բարին արա ակցիան լուսաբանելու և ինֆորմացիոն հովանավոր լինելու համար։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի կողմից հատուկ շնորհակալագրերի արժանացան Հայկական Կարիտաս հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Անահիտ Մխոյանը և խաչվող ուղիներ հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Կամո Եգանյանը։ Տաթևիկ Ղազարյան, Արմեն Հովանիսյան, Միք հեռուստաընկերություն։